Եկեք հարցին երկու մոտեցում ցուցաբերենք։ Եթե այս մարդիկ 8 տարի իշխանության են եւ 8 տարիների ընթացքում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից հայկական կողմը միշտ տուժած է դուրս եկել։ Սա որպես արդեն աքսիոմա է դարձել, երբ որ գործող քաղաքական ռեժիմը հայտարարում որ այս հարցում գնում է գործարքի Ադրբեջանի հետ, սա նշանակում է մենք դրանից տուժած ենք դուրս գալիս։ Սա պետք է անգիր անել, ուղղակի հստակ կերպով հասկանալ։ Գործող այս մարդիկ երբեք Ադրբեջանի, Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանի հայ ժողովրդի համար շահած տարբերակով դուրս չեն գա։ Միշտ հայկական կողմը տուժած է լինելու, բայց շատ հնարավոր է իրենց քաղաքական ռեժիմը դրանից շահի։ Իրանք դա փորձեն տենց ներկայացնել։ Հիմա, երբ որ խոսում են էներգետիկ համակարգերի միավորման մասին, սա մեղմ ասած շատ անլուրջ է։ Մի փոքր սենց ասեմ, գիտաֆանտաստիկայի ժանր է, որովհետև միավորել այդ համակարգերը հնարավոր չէ։ Սա ահռելի գումարների, ահռելի ֆինանսական միջոցների եւ այլի հետ մասին է խոսում։ Այսինքն, այս մարդիկ օգտագործելով, որ միավորում ենք էներգետիկ համակարգեր բառակապակցությունը, ցույց է տալիս նաև իրենց դիլետանտ էությունը, այսինքն 8 տարիներով իշխանության, իրանք տենց չեն կարողանում հասկանալ, թե այդ համակարգերը ոնց է աշխատում։ Բայց ասենք թե ինչ որ առումով կապել այդ համակարգերը իրար հետ, տեսականորեն հնարավոր է։ Հիմա ամենակարևոր հասկանանք ինչ է սրա հետևում թաքնված, որն է պատճառը, որ հանկարծ մեկ է քնեցին, զարթնեցին, որոշեցին համակարգեր միավորել։ Իրական պատճառը այն պահանջներն է, որը Թուրքիան եւ Ադրբեջանը դնում է Հայաստանի առաջ էլեկտրաէներգիա արտադրության ոլորտում։ Դա է ատոմակայանի փակումը։ Իսկ ատոմակայանը ապահովում է Հայաստանի էներգետիկ գեներացիայի 30-ից 40%-ը կապված սեզոնի հետ։ Այսինքն, եթե դու հրաժարվում ես քո էլեկտրագեներացիայի 40%-ից, դա դու հայտնվում ես խորքային էներգետիկ ճգնաժամի մեջ, որպեսզի Հայաստանը խուսափի ճգնաժամից, իրենք խոսք են տալիս, ասում են, լավ, կկապվեք մեր համակարգերի հետ, մենք ձեզ կմատակարարենք էլեկտրաէներգիա։ Նույնիսկ հնարավոր է ոնց որ բենզինի դեպքում են ասում, մի քիչ էլ էժան կտանք այս բանը։ Կարևորը որպեսզի շուկան գրավեն։ Հենց եթե Աստված չանի, Աստված չանի, թե սցենարը աշխատեց եւ մենք հայտնվեցինք էներգետիկ նաև կախվածության մեջ Ադրբեջանից, ապա հաջորդիվ իրանք սկսելու են գները բարձրացնել։ Ու սա ոչ միայն էներգետիկ խնդիր է կամ էներգետիկ անվտանգության խնդիր է, սա արդեն հստակ կերպով ազգային անվտանգության թեմատիկա է։ Այսինքն մենք մեր ազգային անվտանգությունը դնում ենք, փորձում ենք վնասել Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերից ելնելով, այսինքն իրենց պահանջը իրականացնելով, որն է փակեք գործող ատոմակայանը։